Ama tak. Ղաները որոշել են ձեր շնորհավորել նախորդին ձեր ծնունդյան օրներ։ Լստեք, համեցեք։ Ո՞վ է բացում։ Որտե՞ղ հարմարա։ Գալիս են։ Քիչ-քիչ են գալիս, ներես։ Քրեքին ամեն ինչ ներել է, չէ՞։ Շամպայնը բացում։ Ես ինչ եմ առաջարկում, մի քիչ մոտիկ նստենք, էլի սերան, բաց ես քեզ մոտեցնեմ ավտոգրաֆը։ Շիշը կբացի պարոն Թավրազյանը, ես էլ ջարդած ավտոգրաֆ չեն եկել նստել, ես տնաշկի որ պարոնքած մի բանը լի։ Արի։ Արի, ես որ մեր։ Չենք կարը շատ պարտավակել։ Հեսա ունեմ բան մրեցան ջան։ Դու ես վեց է հայկուն դու որտեղ այն այնախ չկան։ Ահա, ես էլ քեզ։ Նա ունես ծը։ Բոլոր ունեն։ Հիմա մոմերը վարում են գերաշխությունը, բարձրացնում են ու սրտած մեր ազգի միավորին, մեր սիրած Արտուրին ջերմ բոլորը շնորհավորում ենք։ Մի հատ վառը էլի։ Ինքը բոլորի պատիվն է բայել, ինքը տվել է որ օլիմպիական մեդալ վերցեց։ Բացեց ու Աբաջան Ռոբերտի պատկերը աշխարհին ցույց տվեց, իմանալով հանդերձ թե ինչի կարող ադաբերի, բայց արեց էլ իր ասածը։ Հալապ քեզ ախպեր ջան։ Չո։ Արի մենք բաժակին պատմությունը ծածկենք։ Շնորհավորություն։ Միշտ փորձում եք գիտեն քաղաքական մեր։ Կենա լենալան դիտայից է ծուն ջուրը։ Վայ։ Չեք մոմերը։ Մոմերը։ Հա։ Ծապը չկա։
Աշխուրական մասը ավարտել, սկսում ենք հանգիստ շփվել։ Ես էլ լվել եմ ուրիշը պատրաստել քեզ, իրաց ձեռով սարքացա։ Մեկ ջան, դու քազնեք։ Դու ես։ Ես պետքն սարի իրաց ձեռով։ Ես ինքատը։ Արի, Յուրիշ ջան, արի, Չվեր փոխապաշտի փոխին ապկարվել, ավանի ուրիշ կեմիշ կայալ ադամյան։ Արի, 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 դու նստիր, քո տեղն է։ Արի, դու նստիր, դու նստիր, դու նստիր, կազմակետ, նստիր, ես կազմակետ, դու, դու ես մեր մանիս։ Դու ես ասնեմ, բայց դու Ես որ չի ուրա սիրվեք, մենք դեռ կնստենք իրար կետ այդ։ Նրո տարը ու հոգնած ու ճախ։ Ես էլ ուրենց ասի ես, ոչոր սիրդր ես տարկ չի, չի ուզում էլ ժոտա։ Ասի կարով բանքը խոստացել եմ չեմ արել, օրինակ հեռախոս։ Այս մարդել իրա գործում այրոս։ Մեզ բան է, պան այդ ուտաբրդյան նգար է։ Մեզ բան չերսի հերոս։ Եվ իրանումար կարայց են պետան ուտի դա հասկանելի։ Իսկան սպասված սանդալ է, ընտկությունից է, ու